եթերում լրատվական թողարկումներ ժամի գլխավոր իրադարձություններով։ Հայաստանը որևէ բանակցություն չի վարում երկրի տարածքում երրորդ երկրի զինվորների տեղակայման մասին։ Այսօր լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ ասել է Հայաստանի արտգործնախարարության խոսնակ Աննա Նաղդալյանը։ Վերջինս շեշտել է, կենսաբանական լաբորատորիաները Հայաստանին են պատկանում, դրանք ունեն քաղաքացիական բնույթ և հետևաբար ռազմական ներկայության խնդիր լինել չի կարող։ Հիշեցնենք, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն ավելի վաղ հայտարարել էր, թե Հայաստանի տարածքում օտարերկրյա զինվորականների ներկայությունը արգելող փաստաթղթի մշակումը մոտենում է ավարտին։ Ավելի ուշ Ռուսաստանի արտգործնախարարության կայքէջում տեղադրված ցեղագրությունից պարզդարձավ, որ խոսքը վերաբերում է Հայաստանում ամերիկյան օժանդակությամբ բացված կենսաբանական լաբորատորիաներին։ Ինչ վերաբերում է կենսաբանական լաբորատորիաներին, պետք է պարզապես վերահաստատել, որ այդ լաբորատորիաները Հայաստանինն են, պատկանում են Հայաստանի, վերահսկվում են մեր կողմից, այդտեղ աշխատում են բացառապես հայ փորձագետներ, և դրանք ունեցել են և ունենան բացառապես քաղաքացիական բնույթ։ Եվ ինչ վերաբերում է երկխոսությանը, մենք մշտապես ասել ենք, որ դա մեր օրակարգի մասը և դրա շուրջ երկխոսություն կա։ Հայաստանը որևէ բանակցություն չի վարում մեր երկրի տարածքում երրորդ երկրի զինվորների տեղակայման մասին։ Տարածաշրջանում սպառազինությունների մրցավազքը մշտապես բարձր է գտնվում մեր օրակարգում, և դրա մասին վերջերս նաև բարձրացանել է արտաքին գործերի նախարարի պաշտոնակատարը ՀՀԿ նախարարական համաժողովի ժամանակ, նշելով, որ ՀՀԿ-ը սպառնալիքների նվազեցման միջոցները պետք է առաջնային նշանակություն ունենան նաև ՀՀԿ-ի մասնակից երկրների քաղաքականությունում։ Նախարարը նշել է, որ զենքի վաճառքը և մատակարարումը ուղղակիորեն նպաստում է դրա կիրառմանը և դրա սպառնալիքի կիրառման աճին, և մասնակից պետությունները պետք է այս առումով վերանայեն իրենց գործելաոճը։ Գիտեք, պետք է արձանագրենք, որ իրապես այն, ինչ որ ոմանց համար բիզնեսը, մեր ժողովրդի համար մահացու գործիք է, և ԱԳՆ-ը մշտապես իր օրակարգում է պահում տարածաշրջանում սպառազինությունների մրցավազքի կանխարգելման օրակարգը։ Քանի որ սպառազինությունների մրցավազքը ևս մեկ անգամ կրկնեմ, ուղղակիորեն հանգեցնում է անկայունության աճին։ Կառավարության նիստից հետո տեղի ունեցած ճեպազրույցների ժամանակ ոստիկանապետ Վալերի Օսիպյանն անդրադարձել է մարտի 1-ի քնչական խմբի նախկին ղեկավար Վահագն Հարությունյանին, ով մեղադրվում է մարտի 1-ի գործով ապացույցներ կեղծելու համար։ Մասնարարպես լրագրողները հետաքրքրվել են, արդյոք ոստիկանությունը տեղյակ է, թե որտեղ է գտնվում Հարությունյանը, ով պարբերաբար հարցազրույցներ է տալիս։ Դե որ ասում եք, իբր պարոն Օսիպյան անընդհատ նույն բանը կրկնում է, ուզում եմ տեղեկացնեմ անձամբ ձեզ, որ դուք շատ մեծ հետաքրություն ունեք Նարեկ Սարգսյանի նկատմամբ, տեսակ, որ հայտնաբերվեց, աշներդ լույս, հիմա հավատացիք, որ ոստիկանությունը ինչպես է աշխատում։ Պարոն Օսիպյան, Վագն Հարությունյանին հետախուզումը դեռևս շարունակվում է, նրա գտնվելու վայրը հայտի է, բազմիցս լրատվամիջոցներին հարցազրույցներ տալիս անգամ ուղիղ եթերներով, ի՞նչն է պատճառը, որ ոստիկանությունը չի հայտնաբերում Վագն Հարությունյանին։ Հարգելի, դուք ի՞նչ գիտեք, ոստիկանությունը այդ մասով ինչ է անում։ Նույն փոքր առաջ ձեր գործընկերոջի ներկայացնում է, որ ամիսներ շարունակ անընդհատ ինձ տեսել ասել է, պարոն Օսիպյան, Նարեկ Սարգսյանին չի կարող անում, չեք կարող անում, ես ասում եմ մեր օպերատիվ տեսադաշտի մեջ չէ, մենք մոտավոր գիտենք, հայտնվելն է Ռուսաստանի Դաշնությունը, հա, այսօր համարվում է երկրի մոլորակի վրա ամենամեծ վարչական տարածք ունեցողը, պատկերացնում եք, ամենամեծն է համարվում աշխարհում, թիվ մեկ պետություն է, որ այդպիսի մեծ տարածք ունի և քաղաքներ ունի և այլ և այլը։ Գիտեք ինչ, յուրաքանչյուր հետախուզվողի կամ յուրաքանչյուր դեպքի մասով ուղղակի ժամանակի անհրաժեշտ, հավատացնում ձեզ, ուղղակի ինչպես նաև Նարեկ Սարգսյանի պարագայում։ Գտնվելու վայրը հայտնի է Վագն Հարությունյանի, ոստիկանություն դիապետում է։ Թույլ տվեք այն, ինչով մենք գիտենք, հա, ես չհրապարակեմ, որտեղ կան տեղեկություններ, որոնք ենթակա չեն հրապարակում։ Երեք հայտնի դարձավ, որ խորհրդարանական ընտրություններում ավելի քան 70% ձայն ստացած Իմ Քայլա Դաշինքը ազգային ժողովի նախագահի պաշտոնում առաջադրել է առաջին փոխվարչապետ 39-ամյա Արարատ Միրզոյանի թեկնածությունը։ Փոխնախագահներ են առաջադրվել Ալեն Սիմոնյանն ու Լենա Նազարյանը։ Իմ Քայլա Դաշինքի 88% խմբակցությունը կղեկավարի մշակույթի նախարարի պաշտոնակատար Լիլիթ Մակունցը։ Առայժմ պարզ չէ, թե երբ տեղի կունենա նորընտիր խորհրդարանի առաջին նիստը, որի ընթացքում էլ փակ գաղտնի քվեարկության պատգամավորները կընտրեն ազգային ժողովի նախագահին ու փոխնախագահներին։ Ազգային ժողովի նախագահի պաշտոնում առաջարկվել է
հաջողովի նախագահի պաշտոնում առաջարկվել Արարատ Միրզոյանը, փոխնախագահների պաշտոնում Ալեն Սիմոնյան, Լենա Նազարյան, խմբակցության ղեկավարի պաշտոնում առաջարկվել է Լիլիթ Մակունցը եւ քարտուղարի պաշտոնում Հակոբ Սիմիձյանը։ Ինչպես նաեւ առաջարկվել է մի քանի հանձնաժողովի նախագահների տեղնացուները նույնպես առաջարկվել են եւ քննարկվել են եւ խմբակցության անունից կարելի ասել, որ ընդունվել է այդ բոլոր առաջարկները։ Այո, գիտակցումը կա, որ շատ ծանր աշխատանք է սպասվում, բայց կներեք, առաջին փոխվարչապետի աշխատանքն ամենևին թեթևներից չէր։ Ես համաձայն չեմ դիտարկման հետ, թե ընդդիմություն չկա, եւ համաձայն չեմ այն դիտարկման հետ, թե ընդդիմություն կա, որ դե յուրը ընդդիմություն է, բայց չգիտեմ ինչի, փաստացի կաշկանդված է լինելու զանազան հարցերով քննադատել կառավարությունը, եւ համաձայն չեմ դիտարկման հետ, թե ընդդիմություն ծնվելու է իմ քայլը Դաշինքից, եթե այդ մտքի տակ նկատի առնվում, որ իմ քայլը Դաշինքում ամենևին էլ բոլոր հարցերը այդպես ուղղահայաց կերպով չեն հրահանգվելու, դիրքորոշումը չի հրահանգվելու, այլ լինելու են մեծ քննարկումներ ներքին, ապա վստահաբար այո լինելու են եւ որոշումները կայացվելու են քննարկումների արդյունքում։ Պարոն Միրզա, նաեւ տեսակետներ կային, որ շատ լինելու նաեւ այս խորհրդարանում երիտասարդները, նաեւ մարդիկ, որոնք որ փորձ չունեն քաղաքական ասպարեզում, ինչ կար դժվար չի լինի ձեզ հետ աշխատել դեռևս ամփորձ։ Ես խնդրում եմ երիտասարդ եւ փորձի բացակայություն հասկացությունները իրար հետ չկապել, որովհետեւ բազմիցս ասել ենք, որ մենք տեսել ենք բազմաթիվ փորձառու սրիկաների, բազմաթիվ փորձառու ընտրակ եղծարարների, օլիգարխների եւ այլն եւ այլ, հա, եւ խնդրում եմ նաեւ պնդում չանել, որ պատգամավորները, ովքեր իմ քայլը Դաշինքով անցել են խորհրդարան, կապ չունեն քաղաքականության կամ քաղաքականության մեջ նորեկ են, որովհետեւ նրանց մեծ մասը սկսած ես օրինակ 2004-ից, մի ուրիշ 2004-ից, մի ուրիշ 2008-ից եւ այդպես շարունակ մասնակցել են տարբեր ընդդիմադիր շարժումների, քաղաքացիական շարժումների, քաղաքական շարժումների, պայքարել են մարդու իրավունքների եւ ժողովրդավարության համար Հայաստանում եւ ի վերջո մի օր այդ բոլոր ջանքերը պսակվել են հաջողությամբ։ Ազգային ժողովի 3-րդ ընդդիմադիր փոխնախագահի պաշտոնում Լուսավոր Հայաստան խմբակցությունը կառաջադրի Մանեթ Անդիլյանի տեղնացությունը։ Այդ մասին Facebook-յան իր էջում գրել է Լուսավոր Հայաստանի խոսնակ Անի Սամսոնյանը։ Նշենք, որ ազգային ժողով կանոնակարգ օրենքի համաձայն խորհրդանի նախագահի տեղակալի մեկական տեղնացու առաջադրելու իրավունք ունեն բոլոր խմբակցությունները։ Ըստ օրենքի ազգային ժողովի փոխնախագահներն ընտրվում են փակ գաղտնի քվեարկությամբ։ Առայժմ հայտնի չէ, թե արդյոք խորհրդարանում իր մեծությամբ երկրորդ ուժը Բարգավաճ Հայաստանը ում է առաջադրելու փոխնախագահի պաշտոնում։ Եվ մեր միջազգային անդրադարձը Սպիտակ տունը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները սկսել է դուրս բերել իր զորքերը Սիրիայից։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ընդգծել է, որ երկարատև պայքարի արդյունքում հաղթել են Իսլամական պետության ահաբեկչական խմբավորմանը եւ այժմ ժամանակն է, որ ամերիկյան զորքերը վերադառնան տուն։ We've been fighting for a long time in Syria. Երկար ժամանակ մենք կռվում էինք Սիրիայում։ Ես գրեթե 2 տարի եմ նախագահ եւ մենք իսկապես մեծ հաջողության ենք հասել։ Միավորվել ենք Իսլամական պետության դեմ, ճաղճախել ենք նրանց։ Հիմա ժամանակն է, որ մեր զորքերը տուն վերադառնան։ Ես շատ եմ տխրում, երբ ստիպված եմ նամակներ գրել կամ զանգահարել մեր երկրի համար կռված ու զոհված զինվորների կանանց ծնողներին։ Դա մեծ պատիվ է։ Մենք հպարտանում ենք նրանցով, բայց շատ ծանր է։ Հիմա երբ մենք հաղթել ենք, տուն գալու ժամանակն է։ Զինվորներն արդեն պատրաստվում են, շուտով կտեսնենք նրանց։ Նրանք մեծ ամերիկյան հերոսներ են, աշխարհի հերոսներ են, որովհետև նրանք կռվում էին մեզ համար, բայց նրանք ոչնչացրեցին Իսլամական պետությանը, որն աշխարհին էր սպառվում։ Or more proud of their families to put them in a position where they've done such good for so many people. Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը։ Նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 14-ին, իսկ ձեզ առաջարկում եմ հետևել Վալերի Օսիպյանի ճեպազրույցին։